Պարոն Քերոբյան, ինձ հետաքրքիր է, թե դուք ընդհանրապես ինչպես եք վերաբերվում այնպիսի անձնավորությունների, ովքեր մի բան խոստանում են, հետո հետ են կանգնում իրենց խոստումից։ Ես օրինակ ձեզ ուզում եմ հիշեցնել մի այդպիսի մարդու խոսքերը։ Չնայում եմ հաջորդ տարվան, ապա ես ինձ չեմ ների, եթե երկնիշ տնտեսական աճը չստացվի։ Երկնիշ։ Այո, իհարկե։ Պարոն նախարար, ինչ եք անելու, եթե երկնիշ տնտեսական աճը չապահովեք միջով տարվա վերջին չլինի։ Հրաժարական եմ տալու։ Պարոն Քերոբյան, այս մարդը խոստանում էր, որ եթե 2021 թվականին երկնիշ տնտեսական աճ չապահովվի, ապա ինքը հրաժարական է տալու։ Երկնիշ աճ ապահովեց, բայց առաջին անհրաժեշտության մի շարք ապրանքատեսակների մասով երկնիշ տնտեսական աճ չապահովվեց, բայց այս մարդը խոստանում էր, որ հրաժարական կտա այդ դեպքում, հրաժարական չտվեց։ Հիմա ինձ հետաքրքիր է, թե դուք ինչպես եք վերաբերվում այս անձնավորությանը, եւ ուշադրություն հարց. երբ եք հրաժարական տալու։ Ուզում եմ նաև ընդգծել, որ այսպիսի վարքագծով դուք տեր չեք կանգնում ձեր խոսքին, զրոյացնում եք ձեր խոսքի արժեքը եւ զրոյացնում եք ձեր անձի հանդեպ վստահությունը։ 0